աղքատության քաջալերման քաղաքականությունը նույնպես պետք է արմատախիլ անել Հայաստանի Հանրապետությունից եւ պետք է քաջալերել աշխատանքը, հնարավորություն ստեղծել, որ մարդիկ իրենց աշխատանքով փոխեն իրականությունը։ Հարկավոր է ճեղքել այդ հուսահատությունը։ Ես ուզում եմ շատ պարզ օրինակ բերել։ Այ հետաքրքիր է, որ 3 տարեկան բալիկ այդ խոսքերի վրա ծափ տվեց։ Ապրես Մարուջան, սպասի գամ քեզ մի հատ պաչեմ։